Թույլ չենք տալու Արամ Մատնեշյանը Հայաստան մտնել ժողովրդական նախաձեռնության անունից։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր աջակիցներին և ուզում եմ նրանց տեղեկացնել, որ չնայած Սուրբ Էջմիածնի մամլո դիվանից տեղեկություն տարածվեց, որ նա չի գալու, այդուհանդերձ մենք չենք բավարարվելու այդ ձեռքբերումով, այլ շարունակելու ենք մեր պայքարը։ Մեր պայքարը թևակողմ է երկրորդ փուլ։ Մեր նպատակն է, որպեսզի այդ հոգևորականը կարգավորվի։ Կարծում եմ, այն ուժով, այն եռանդով, ինչ սատարել աջակցել եք մեզ, կշարունակեք նույն կերպ աջակցել սատարել։ Մենք մեր գործերը կշարունակենք Հռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինի հեռանալուց հետո, որպեսզի չխանգարենք այդ այցելությանը, մնացածը կապրենք, կտեսնենք։ Ճիշտ ասած, նախաձեռնում ենք նաև հանդիպել և Էջմիածնում կայանալի եպիսկոպոսաց խորհրդի անդամներին տեսնենք, մեր խնդիրները ներկայացնենք, քանի որ Աթեշյանի կարգավիճ անելը հենց այնպես մի հոգու որոշելու խնդիրը չի, այլ խորհրդի, մենք կջանանք աշխատել, բացատրել, ասել և լիահույս են, որ կհասնենք մեր նպատակին և կտոնենք մեր երկրորդ հաղթանակը։ Լավ, ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր աջակիցներին և ես գտնում եմ, որ դա բոլորից բարոյական պարտն է մեր նախնիների հիշատակի համար։ Ես իմ բարոյական պարտ կկատարեցի իմ նախնիների հիշատակը հարգելով և ես գտնում եմ, որ միայն արժևորելով մեր անցյալը մենք կարող ենք հասնել արդարության հաստատմանը։ Կրկին անգամ շնորհակալություն բոլորին և խնդրում եմ շարունակեք հետևել մեզ և այս կանը շնորհակալություն։ Իլուրուն այս ամենի ուզում եմ ավելացնել, որ այսօր Պողոսում Պատրիարքարանի առջև տեղի է ունեցել բողոքի ցույց, որը առաջին անգամ է պատմության մեջ 55 տարվա աննախադեպ երևույթ է, որ որսահայությունը բողոքով հանդես գա Պատրիարքարանի առջև, որպեսզի կարգավիճ արվի Աթեշյանը և համայնքը ինքը ընտրի իր պատրիարքարան, իր պատրիարքին։ Եվ ուզում ասել, որ մենք պետք է կապ ունենանք նրանց հետ, կապի մեջ ենք լինելու, որպեսզի մեր ազգային արժանապատվությունը վիրավորող այս երևույթը իսկ բարմերանա և դաս լինի ցանկացած որևէ հոգևոր առաջնորդի, աշխարհիկ առաջնորդի նման ազգավնաս քայլերի չդիմի, որտեղ հասարակությունը քնած չէ, հասարակությունը արթուն է և կարող է հասնել ինչ-որ բանի, եթե բոլորս միահամուռնենք, ինչպես որ այս պարագայում ենք ցուցաբերում ենք այդ կանքը։ Այսքանը հուսով եմ կհասնենք մեր ուզածին։